Մի հատ պին տվեք։ Լեո, պին։ Մի հատ ձեզ նվիրեմ։ Այո, լավ է։ Ոնց է ձեր տրամադրությունը։ Այո, ուրախ եմ, որտեղ դուք կաք, պետք է այդ ավտոբուսը ուրախ լինի, մեր ցանկությունը դա է։ Ձեզ հետ միասին։ Լավ է, լավ է։ Շատ շնորհակալ ենք ձեզանից։ Ինչի՞ համար։ Ամեն ինչ։ Ես էլ ձեզ եմ։ Ես էլ ձեզ եմ։ Դուք անում եք, ճիշտ եք անում։ Աստված պահապան լինի։ Որ ժպիտով, հիմա կարելի է էլ ոչ մի բան չխոսալ, որ ձեզ տենց լայն ժպիտով տեսնում են և ձեզ արդեն Ես ամեն ինչ էի սպասում, ճիշտ ասած։ Թոռնիկիս էլ նվեր ստացա, ես էլ նվեր ստացա։ Քանի թոռնիկ։ Չորս։ Աստված պահի։ Մանկապարտեզ, դպրոց։ Չէ, դպրոց։ Իսկ դպրոցը նորմալ վիճակում է։ Դե Երևանում էլ դպրոցներ կան, որոնք պետք է կառուցենք դեռ։ Ես գիտեմ, ես հետևում եմ այդ ամեն ինչին։ Շատ ուրախ եմ։ Դե պրոբլեմներ էլ կա, բայց էլի ես ուզում եմ, որ մենք մի բան արձանագրենք, աշխարհում տենց երկիր չկա, տենց քաղաք չկա, որտեղ պրոբլեմ չկա։ Մենք պետք է ունենանք իրականում, այո, իրականում, այո։ Պրոբլեմը լինի, Ընդ որում այդ իմ շատ եմ ասում, հաճախ եմ ասում, դա իմ ես իմ փորձով եմ դա տեսել, որ երբ որ մի պրոբլեմ լուծում ես, քեզ թվում է այս պրոբլեմը լուծեմ ու վերջ, բայց դրանից հետո կարես է Եվ կարևորն է նա, որ հետևողական աշխատանք լինի, որ այդ պրոբլեմները Շատ շնորհակալ։ Ձեզ Աստված ուժ տա, որ կարողանաք հասցնեք այն, ինչ որ դուք ուզում եք։ Գիտեք ինչ, իրականում, այո, Աստված, բայց տվյալ դեպքում մենք ուժը ձեզանից ենք ստանում։ Հիմա այն, որ դուք Մենք ձեր կողքին ենք։ Շնորհակալ եմ։ Այն, որ դուք տենց ժպտում եք, դա հավատացեք, մեզ շատ, շատ մեծ, շատ ավելի մեծ ուժ է տալիս, քան դուք պատկերացնում եք։ Հա, տենց անակնկալ ենք արել։ Նորմալ է։ Տենց միշտ բոլորի դեմքը ժպիտով։